Ու էկլեկտիկա էր նաև վիկտորիանական դարաշրջանի դիզայնը։ Մոտ 200 տարի առաջ։ Մոտ 200 տարի առաջ, 1837-ից 1901 թիվ։ Շատ ենք հետ գնացել։ Այն ժամանակ էլ մարդիկ, դե խոսել ենք շատ դրա մասին, իրանք դետալներ շատ էին սիրում։ Վախենում էին ազատ տարածությունից անգամ եւ սենց արտահայտություն էլ կար, կոչվում է horror vacui, այսինքն վախ ազատ տարածությունից։ Դիզայները ավելի շատ զարդարում էր։ Դրա համար ամեն ինչ լցրած իրար վրա, ինչը նայում ես, տվյալ ժամանակաշրջանին, շատ-շատ, հա, շատ-շատ, այն որ տեքստը պատկերի հետ խառնած, լցրած, ազատ տեղ կարելի ասել չկա։ Բացի այդ մենք այնտեղ տեսնում ենք լիքը դեպքեր, երբ որ դիզայնը շատ ժամանակ չի խոսում ընդհանրապես պարունակության։ Փաթեթավորումը, որ ընդհանրապես կապ չունի պրոդուկտի հետ։ Օճառը ու ասպետը, ծխախոտ ու ինչ որ ռոմանտիկ տեսարաններ, աղջիկներ եւ այլն, իրոք ոչ մի բան իրար հետ չի գալիս։ Ու դրան էլ ի հակադրություն եկավ իմ ու քո շատ սիրելի Ար Նուվոն։